Ձելիներ Քրիստոս հարյավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Օրհնյալ լինի մեր Տերը, մեր Աստվածը, որ դարձյալ ես Տերունի օրով մեզ նորից հավաքեց մեկտեղ։ Գիտեք, այսօր ապրիլի 24-ն է և հիշատակն է Եղեռնի զոհերի, և գիտեք, 100-երորդ տարելիցին մայր եկեղեցին հայտարարեց և այս բոլոր 1.5 միլիոն մեր նահատակների համար, հա, որ արդեն մենք ոչ թե պետքա ուրիշ ձևով նայենք, այլ որպես արդարներ պետքա խնդրենք նաև իրենց բարեխոսությունը, սրբադասեց, և պարզ է, որ այդ բոլոր 1.5 միլիոնն էլ Սուրբ չհամարվեցին Աստծո աշկին, կամ մի գուցե համարվեցին, մենք չենք որոշողը, քանի որ փրկությունը տիրոջն է սիրելիներ, բայց մենք խնդրում ենք բարեխոսությունը։ Եվ ինչու է այսպես, շատերը ասում են, դե մարդը մահացավ, գնաց, ինչու ենք էլ աղոթում, որն է իմաստը, եթե մարդը մահացել է։ Այո, մենք աղոթում ենք, խնդրում ենք սրբերի բարեխոսությունը, որովհետև դեռ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը չի եղել։ Մենք գիտենք Աստծո խոսքից, որ մարդիկ գառնուկի գահի մոտ աղաղակում են, ասում են, Տեր, երբ պետք է առնես մեր արյան վրեժը։ Եվ մենք գիտենք, որ այս բարեխոսությունը, որ այսօր շատ անգամ մարդիկ Քրիստոսի աստվածային բարեխոսությունը շփոթում են մարդկային բարեխոսության հետ և սկսում են տարբեր վարդապետություններ, դավանաբանություններ հորինել, բայց այնին շատ պարզ ու տրամաբանական է, մայր եկեղեցին հստակ էս բանը դնելով մեզ կոչը անում, որ մենք կարող ենք խնդրել մեր բոլոր սրբերի բարեխոսությունը։ Ինչու է այսպես, եթե ես երկրի վրա կարամ խնդրեմ, ասեմ, Վարդան եղբայր, Գրիգոր եղբայր, ես ինչ խնդիր ունեմ, բարեխոսի Աստծո առաջ իմ համար, եթե պետքա ես մտածեմ, որ կամ իրենք խնդրեն ինձանից ինչ-որ մի աղոտք, հիմա ես մեռել գնացել եմ, ես ո՞ չեմ ոչնչացել, ես ավելի լավ վիճակում կարամ լինեմ, և ավելի պարզ ամեն բան տեսնելով կարամ աղոթեմ։ Մենք հավատում ենք, որ հոգիները անմահ են, սա է հարությունը, սա է հարության կյանքը, եթե մեկը չի հավատում սրբերի բարեխոսությանը, ինքը կասկածի տակ է դնում մեռելների հարությունը, սիրելիներ, նշանակում է, մենք ինչ-որ ուրիշ ձևի ավետարան ենք հնարում, ուրիշ ձևի հավատ ենք հնարում։ Ուրեմն մեր եկեղեցու հայրերը և մանավանդ հայ առաքելական եկեղեցին առաջինը մենք լինելով ամբողջ աշխարի մեջ Քրիստոսին դավանող, ընդունող մի ժողովուրդ, մի օր մեկին ասեցի, ինչ ես մտածում, 1700 տարի մենք սխալ ճամփով ենք գնացել և Սուրբ Հոգի Աստվածը չի եկել ոչ մի մեր հայրերից մեկին ասի, գիտես ինչ, սխալ ընթացք ունեք, ես ինչ բարեխոսություն եք խնդրում, ես ինչ աղոթքներ եք անում, իհարկե այդպես չի։ Ամեն դեպքում մենք կարանք այսուհետ աղոթենք և խնդրենք սիրելիներ մեր սրբերի բարեխոսությունը, թե մեր ազգի համար, թե մեր համար, թե մեր եկեղեցու համար և առհասարակ։ Այսօր սիրելիներ պետք է կարդանք Հովանեսի ավետարան 20-րդ գլուխ 24-րդ համարից։ Գիտեք, այսօր նոր կիրակի է կոչվում, ինչու, որովհետև Քրիստոսի եկեղեցու հիմքը դրվեց և հարությունից հետո Քրիստոսի եկեղեցին ամեն օր սկսում էր զորանալ, մեծանալ և աշխարը լցնել։ Եվ կարծես թե տիրոջ խոսքը կատարվեց, որ ասում էր, իմ վկաները կլինեք որտեղից, Երուսաղեմից, Սամարիայից, մինչև աշխարի ծայրերը։ Քրիստոնեական հավատը կոնկրետ փաստերի վրա է հիմնված։ Մեզ երբեմն մարդիկ ասում են, դուք հավատացյալ եք, օդի մեջ ինչ-որ անիմաստ բաների եք հավատում, ոչ սիրելիներ, մենք որպես քրիստոնյաներ հավատում ենք կոնկրետ փաստերի, կոնկրետ դեպքերի, ինչքան Հիսուս Քրիստոսի ծնունդն էր իրական, ճիշտ այդպես էլ ավելի իրական է Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելը, փառք Աստծո այս բանի համար։ Եվ մենք, երբ որ այդ փաստին հավատ ենք տածում, այդ փաստին Քրիստոսի կյանքը, հարության կյանքը, երբ որ մենք հավատում ենք, որ Աստված իրոք մեռելներից հարություն առել, այդ կյանքը տեսնում ենք հայտնվում ա մեր մեջ, փառք Աստծո այս բանի համար, սիրելիներ։
Ուրեմն կարդանք Հովանեսի ավետարան 20-րդ գլուխ 24-րդ համարից. Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Իսկ Թովմասը 12-ից մեկը երկվորյակ կոչվածը նրանց հետ չէր, երբ Հիսուսը եկավ։ Մյուս աշակերտները նրան ասացին, տիրոջը տեսանք, իսկ նա նրանց ասաց, մինչև չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանը, և իմ մատները մեխերի տեղերը չդնեմ, ու իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, չեմ հավատա։ 8 օր հետո աշակերտները դարձյալ ներսում էին, Թովմասն էլ նրանց հետ։ Հիսուսը մտավ փակ դռներով, կանգնեց մեջտեղում և ասաց, «Խաղաղություն ձեզ»։ Ապա Թովմասին ասաց, «Բեր քո մատները և դիր այստեղ, ու տես իմ ձեռքերը, բեր քո ձեռքերն ու մցրու իմ կողի մեջ, մի տարակուսիր, այլ հավատա»։ Թովմասը պատասխանեց նրան, «Տեր իմ և Աստված իմ»։ Հիսուսը նրան ասաց, «Հավատացիր, որովհետև տեսար ինձ, երանի նրանց, որոնք չեն տեսել, սակայն կհավատան»։ Իր աշակերտների առաջ Հիսուսը բազում այլ նշաններ էլ գործեց, որոնք այս գրքում գրված չեն, բայց այսքանը գրվեց, որպեսի դուք հավատաք, որ Հիսուսը Քրիստոսն է, Աստծո որդին, և որպեսի հավատաք ու նրա անունով հավիտենական կյանքը ընդունեք, ամեն։ Հիմա եկեք միասին այս հետաքրքիր պատմությունը նորից կարդանք և մտորենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Ուրեմն տեսնում ենք, որ խաչելությունից հետո Հիսուսը մեռելներից հարություն առավ։ Եվ այդ հարության ժամանակ տարբեր նշաններ տեղի ունեցան։ Եվ դու գիտեք, սիրելիներ, Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առնելուց հետո ոչ մի անհավատի չերևաց, այլ ինքը հայտնվեց և գնաց իր աշակերտներին, այն մարդկանց հայտնվեց, որ իրանց հավատքը ամրացնի։ Մենք տեսնում ենք, որ դրանցից առաքյալները, երբ որ մեկտեղ էին հավաքվել առաջի անգամ, Հիսուսը եկել էր և հայտնվել էր իրանց մեջ, հետաքրքիր բաներ էր ասել, բայց չգիտես ինչի այդ առաջի հանդիպման ժամանակ Թովմաս առաքյալը այնտեղ չէր։ Եվ ասում է, իսկ Թովմասը 12-ից մեկն էր, երկվորյակ կոչվածը նրանց հետ չէր, երբ Հիսուսը եկավ։ Աստծո խոսքը մեզ չի ասում, թե ուր էր Թովմաս առաքյալը, բայց պարզ է, որ երբ որ մեկտեղվել էին, տեսնում ենք, որ մի գուցե Թովմասը մատակարարի դեր էր ստանձնել, եղբայրները հավաքված մի տեղ ստանձնել էր, որ գնար մի գուցե հաց բերեր, ինչ աներ, որտեղ առաքյալները հավաքված էին իրար հետ։ Բոլորը հիշում եք այս COVID-ի օրերը, երբ որ եղան, շատ շատերը տնից դուրս չէին գալիս, և փառք Աստծո եղբարակցությունն էլ որոշ մարդկանց հետ միասին, ոնց որ ստանձնեցին շատ այդ տեսակ տներ, որտեղ մարդիկ հավաքված են և չէին կարում դուրս գային, այդպես որոշ սնունդ առաքեին, որոշ բաներ տանեին, փառք Աստծո այս բանի համար։ Եվ տեսնում ենք, որ Թովմասը հետաքրքիր բան է անում, ասում է, որ մյուս աշակերտները նրան ասացին, «Տիրոջը տեսանք»։ Հիմա ձեզ դրեք Թովմասի տեղը, ամեն բան առաքյալները չրջելա, տեսելա, հանկարծ առաքյալները ասում են, «Գիտես, Հիսուսին տեսանք»։ Ու դու չես հանդիպել այդ Հիսուսի հետ, ի՞նչ կլինես։ Բնական չէ, ոնց, ես էլ եմ ուզում տեսնեմ տիրոջը, իրական Տերը հարություն առել, ես էլ եմ ուզում հանդիպեմ իրան, հետաքրքիր է, չէ, մարդկային էլ կնեղվենք։ Հլա ձեր կյանքից հիշեք ձեր ամենասիրելի բարեկամը, երբ որ եկել է ձեր տուն, դուք տանը չեք եղել, հետո լսում եք, էս ինչ ձեր սիրած բարեկամը եկել, գնացել է, ի՞նչ եք եղել, «Վայ, բա ինչ ինձ չեք ասել, ինչ ինձ լուր չտվեցիք, ես էլ գամ հանդիպեմ»։ Չէ, բնականը, անանք ստանում ես, ուզում ես, կարոտած ես, դու էլ ես ուզում տեսնես։ Եվ տեսնում ենք առաքյալները, չակերտավոր ասաց, ջիջիլ են գցում, հա, Թովմասին, ասում են, «Մենք տեսանք տիրոջը»։ Ասում է, մյուս աշակերտները նրան ասացին, «Տիրոջը տեսանք»։ Իսկ նա նրանց ասաց, «Մինչև չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանները, և իմ մատները մեխերի տեղերը չդնեմ, ու իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, չեմ հավատա»։ Աստծո խոսքի մեջ
Այս Թովմասի ասած խոսքերը ամենակարևոր տեղերից մեկն է, որ այսօր գիտեք, շատ տարածված մի աղանդ կա, ասում է, Հիսուսին չեն խաչել, ցիցն են հանել։ Ռոմեական կայսրության ժամանակ սիրելիներ օգտագործում էր մարդկանց խաչելու մի քանի խաչի տեսակներ։ X-աձև խաչը, այն խաչը, որը մենք ունենք, հա, այսպես, եւ այստեղ հստակ տեսնում ենք Թովմասի խոսքը, ասում է, «Մինչև չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանները»։ Եթե ցից են հանել Հիսուսին, երկու ձեռքերը գլխավերևում մի հատ մեխ կլիներ։ Բայց ասում է ձեռքերի վրա մեխերի, գամերի տեղը, հոգնակի ասում։ Այսինքն, այստեղից տեսնում ենք, որ Հիսուսի ձեռքերը լայնատարած են խաչը, սիրելիներ։ Եվ ասում է, մինչև մատներս չմցնեմ վերքերի մեջ, չեմ հավատա։ Խաչելությունը շատ դաժան մի տեսարան էր և շատ ծանր մի տանջանքի ձև էր, երբ որ մարդկանց խաչում էին սիրելիներ։ Երբ որ մեկին խաչն էին հանում, ամբողջ մարմնի ծանրությունը կարծես թե ձեռքերի վրա ընկած, և ոտքերի տակ էլ, երբ որ ոտքերն էլ գամում էին, մեխում էին կիսածալված, կարծես թե հնարավոր էր մարդ հետ ծանր կախված վիճակի մեջ ոտքերով իրան հրի մի ձևի, որ կարողանա շնչի։ Հլը մեկին, երբ որ բռնեք ձեռքերը վերև պահած սենց պահեք, դժվարանում ա շնչառությունը։ Ինչի համար էին խաչի ժամանակ, խաչելության ժամանակ խաչվողի սրունքները կոտրում, որ մարդը շուտ մահանա, որովհետև այդ արյունը լցված մարմնի մեջ, երբ որ ծանրանում էր, ծնկները կոտրում էին, որ ինքը չկարողանար ուժ տալ, որ կարողանար ձեռքերով ձգվել, որ մի փոքր շնչեր։ Շատ ծանր էր խաչելությունը, բայց այս տառապանքը մեր Տերը, սիրելիներ, կրեց մեր համար, և երրորդ օրը գիտենք մեռելներից հարություն առավ։ Շատերը տենց պուպուշ են ներկայացնում, ասում են, դե հա, խաչելություն էր, ինչ էր, բան, իրականում անարգ խաչ էր։ Մեր եկեղեցու հայրերը առհասարակ արվեստագետները, երբ որ նկարել են Հիսուսին, պատանքով փաթաթած են նկարել, բոլոր նկարների մեջ, բայց իրականում խաչելությունը դաժան մի բան էր, ամբողջության մերկ տանում էին և խաչում էին։ Ասում է, 8 օր հետո աշակերտները դարձյալ ներսում էին, Թովմասն էլ էր նրանց հետ, Հիսուսը մտավ փակ դռներով, կանգնեց մեջտեղում և ասեց, «Խաղաղություն ձեզ»։ Հիմա պատկերացրեք, նստացենք այս պատի մեջից մեկը հայտնվի, կվախենանք, չէ, բնականը։ Եվ Տերը, երբ որ հայտնվում, ասում է, «Խաղաղություն ձեզ»։ Երբեմն մարդիկ ասում են, տեսիլքներ, ինչ-որ բաներ ենք տեսնում, ոնց իմանանք, չարից է ինչը, եթե Աստծուց է, Աստված հայտնվելուց, Աստված, երբ որ ցույց է տալիս, մարդը իրա մեջ խաղաղություն պետք է ունենա։ Բայց եթե այդ երազը տեսիլքը չարից է, դու անխաղաղ ես լինում, դու սկսում ես վախերի մեջ ընկնել, ահա եվս մի ձև, որ մենք կարողանանք զանազանենք։ Եթե Աստված է հայտնվում, եթե Աստված է մեզ բաներ հայտնում, սիրելիներ, Տերը խաղաղություն է միշտ տալիս, այդ խաղաղությունը մենք տեսնում ենք։ Եվ ուշադիր լինենք, որ Հիսուսը մեռելներից հարություն առած, հայտնվում է փակ, ասում է, դռների հետևից։ Մենք անցած անգամ էլ խոսեցինք, որ մեռելների հարությունից հետո Հիսուսը բոլոր վերքերը անցկացրեց իր մարմնի վրա, թողեց ընդամենը 5 վերք, և այդ վերքերը հավիտենական վերքեր մնացին։ Եվ հայտնվում է, տեսնում ենք, որ հարության մարմինը հետաքրքիր հատկանիշներ ունի, կարա նյութերի մեջով անցնի։ Ապա ասեց Թովմասին, «Բեր քո մատները և դիր այստեղ, ու տես իմ ձեռքերը, բեր քո ձեռքերն ու մցրու իմ կողը, կողի մեջ, մի տարակուսիր, այլ հավատա»։ Հլը տեսեք, առաքյալները, որ առաջի անգամ Թովմասին ասում ենք տիրոջը տեսանք, մենք պետք է մտածենք, դե Աստված ընդեղ չէր, առաքյալները շատ ներանձնական թեմաներ են խոսում, հանկարծ Հիսուսը հայտնվում է և մի անգամից Թովմասին ասում է, «Բեր ձեռքերդ»։ Մենք այստեղից տեսնում ենք, որ Քրիստոս Աստված է, սիրելիներ, ինքը ամեն տեղ է, ամեն բան գիտի, ամեն բան լսում է, գիտի մեր սրտի խոր են մտածումները, գիտի մեր կյանքի ամեն անհանգստացնող դարդերն ու ցավերը։ Փառք Աստծո այս բանի համար, փառք Աստծո, որ մեր Տերը մեռելներից հարություն առավ և հայտնվեց մեզ։ Ուրեմն,
Տեսնում ենք, որ Թովմասին կոչ է անում, որ գա եւ կպնի։ Զարմանալի է, միտեղ տեսնում ենք Հիսուս Քրիստոսը թույլ չի տալիս, որ իրա մարմնին կպնեն։ Հիշում եք, Մարիամ երբ որ գնաց գերեզման, պետք է մոտենար, ասեց ինձ մի դիպչիր։ Բայց այստեղ տեսնում ենք Թովմասին ասում է՝ «Արի ինձ կպի, ոչ միայն կպի, այլ մատդ մցրա վերքերի մեջ»։ Մահկանացում մարմնին թույլ է տալիս Աստված կպնել հարության մարմնին։ Սելիներ, մենք երբ որ գնում ենք պատարակի, մենք մտածում ենք հասարակ տեղ ենք գնում, շատ լուրջ տեղ ենք գնում։ Քրիստոսի մարմինն ու արյունը Աստված հայտնվում է պատարակի ժամանակ, եւ ի՞նչ է անում եկեղեցին քահանայի միջոցով, հաղորդությունը տալով մեզ ի՞նչ է ասում. Սա խավություն եւ թողություն է քո մեղքերի, եւ ի՞նչ է ասում Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունն ասա։ Ուրեմն տեսնում ենք այդ Հիսուսին, երբ որ մենք ուտում ենք, Աստված գալիս է մեր մեջ, խորը խորին խորուրդ է էսի։ Մենք չենք կարող հասկանանք։ Շատերը վիճում են, շատ աղաններ են առաջացել, այդ Հիսուսը, որ ասում է, «Ես իմ մարմինն ու արյունն ա, դա մինչև հարություն առած ժամանակվա մարմինն ու արյունն ա, դա հարությունից հետոյի մարմինն ա, ինչ է»։ Ախպեր, մենք չենք ուզում հասկանանք, մենք ուզում ենք հավատանք։ Աստված ասել է, «Կերեք, ես իմ մարմինն ու արյունն ա»։ Եվ հաղորդությունը սիմվոլ չի մեր համար, հաղորդությունը Քրիստոսի մարմինն ու արյունն ա։ Սիրելիներ, առաքյալները հարության ժամանակ սիմվոլ չէին տենում, ուրվական չէին տեսնում, իրանք տեսնում էին տիրոջը, մեր տիրոջը Հիսուս Քրիստոսին, որ գալու է նույն մարմնով, այն մարմնով, որ հարություն առավ մեռելներից։ Ուրեմն, պատկերացրեք Թովմասի վիճակը, և տեսնում ենք, որ Հովանես առաքյալը հետագայում հետաքրքիր խոսքեր է ասում, Հովանես առաքյալի առաջին նամակը, ասում է, «Նրա մասին, որ սկզբից էր, որի մասին լսեցինք, որին ականատես իսկ եղանք, որին նայեցինք և որին մեր ձեռքերը շոշափեցին, այսինքն կենաց բանը»։ Ուրեմն առաքյալները բոլորն էլ կպել էին այդ Հիսուսին։ Եվ ինչ հետաքրքիր է, առաքյալները, երբ որ գնացին, հետո մենք գիտենք Թովմասը ով դարձավ, Հնդկաստան գնաց, խարոզեց, բոլոր առաքյալներն էլ գնացին, ամբողջ աշխարհով մեկ Քրիստոսի բարի լուրը տարան։ Եվ առաքյալները այն մարդիկ են, որ ասում են, «Մենք տեսել ենք, մենք կպել ենք այդ Հիսուսին, իրոք Հիսուսը մեռելներից հարություն է առել»։ Թովմասը ասաց նրան, «Իմ Տեր և իմ Աստված»։ Երբ որ կարդում ենք Ղևտացիների գիրքը, 18-րդ գլուխ, տեսնում ենք, որ հետաքրքիր մի խոսք ասում Թովմաս առաքյալը, կարդում եմ Ղևտացիներ 18-րդ գլուխ, «Տերը ասաց Մովսեսին, խոսիր Իսրայելի որդիների հետ ու ասա նրանց, ես եմ Տերը, ձեր Աստվածը, մի առաջնորդվեք եգիպտացիների սովորությունով, որոնց երկրում պանդուխտ էիք, և ոչ էլ վարք ու բարքով քանանացիների երկրի, ուր ես տանելու եմ ձեզ, և նրանց օրենքներով մի շարժվեք, կատարեք իմ հրամանները, և պահեք իմ պատվիրաններն ու կառաջնորդվեք դրանցով, ես եմ Տերը, ձեր Աստվածը»։ Թովմասը դավանում է, «Իմ Տեր, իմ Աստված»։ Այն նույն Աստվածը, որը հայտնվել էր հին ուխտի մեջ, այդ նույն Աստվածը մարմին առած կանգնած էր առաքյալների դիմաց, «Իմ Տեր և իմ Աստված»։ Մի օր մեկը այդպես խոսում էր, ասեց, «Հարություն չի առես, չի եղե, այն չի եղե»։ Ասեցի, «Եթե իրականության մեջ քո ասածները ճիշտ լիներ, ասի դու առաքյալից այդքան մեծ չես»։ Առաքյալը իր բերանով դավանում է, «Իմ Տեր, իմ Աստված, դու ի՞նչ ես ասում»։ Եվ Թովմասը պատասխանեց նրան, «Իմ Տեր, իմ Աստված»։ Հիսուսը նրան ասաց, «Հավատացիր, որովհետև տեսար ինձ, երանի նրանց, որոնք չեն տեսել, սակայն հավատում են»։ Հիմա շատերս պիտի մտածեն, «Վախ, երանի առաքյալներին, դե իրանք տեսան, ով այդքան բան տենար, չհավատար, չանեն»։ Բայց սիրելիներ, մի մոռացեք, այդ նույն առաքյալները Հիսուսի համբարձումից հետո արդեն առանց տենալու էին հավատում, իրանք էլ էին այդպես, արդեն իրանք ուր որ գնում էին, այդ հավատքով էին Աստծո, այդ աղոթքով շփվում էին, Աստված առաջնորդում էր այդպես, ոնց որ հիմա
մեզ, երբ որ մենք խնդրում ենք, աղոթում ենք Աստված, Սուրբ Հոգի Աստվածը, որ մեր մեջ է բնակվում, չէ որ մեզ առաջնորդում է։ Եվ ահա Հիսուս Քրիստոսը մեռելներից հարության ամենամեծ ապացույցներից այստեղ բոլորս ենք, որ նստած ենք։ Չէ որ մի օր մենք մեռած էինք, եւ Աստված հայտնվեց մեր կյանքի մեջ, կենթանացրեց մեզ։ Եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առել, առաքյալը ասում է՝ փուճ է ձեր հավատը։ Իսկ եթե հարություն է առել, մենք ամեն մեկս տեսանք այս բանը, ու փառք Աստծո սրա համար։ Եվ շարունակելով ասում է, իր աշակերտների առաջ Հիսուսը բազում այլ նշաններ էլ գործեց, որոնք այս գրքում գրված չեն։ Ուղադավան Քրիստոսի եկեղեցին երկու կարևոր բան ունի։ Առաջինը սա Աստծո խոսքը, նա գրավոր Աստծո հայտնությունը, և երկրորդը դա սրբալույս ավանդությունը, եկեղեցու ավանդությունը։ Շատ բողոքական եկեղեցիներ եւ շատ այլադավաններ, շատեր ովքեր աղանդավորներ են եւ այլն, իրանք ասում են, չէ, մենակ Աստվածաշունչ, ուրիշ ոչ մի բան չենք ընդունում։ Բայց Աստվածաշունչը չկար, կար եկեղեցու սրբալույս ավանդությունը։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսը հարությունից հետո այնքան բաներ է սովորացրել առաքյալներին, որ ոչ մի գրքում գրված չեն։ Բայց այդ սովորացրած բաները առաքյալները իրանց հերթին փոխանցել են մեզ։ Պարզ մի փոխանցած բան. Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Առաջի դավանությունը, առաջի բանը։ Ոչ միտեղ գրած չի, այո, խաչակնքելը, որտեղից է եկել։ Եկեղեցու ավանդությունն է բերել այս բանը։ Եվ նման շատ բաներ։ Բայց այսքանը գրվեց, ասում է, որպեսի դուք հավատաք, որ Հիսուսը Քրիստոսն է, Աստծո Որդին, եւ որպեսի հավատաք ու նրա անունով հավիտենական կյանքը ընդունեք։ Սիրելիներ, վերջի համարը ընթերցելուց ես կարևոր մի բան եմ ուզում ասել։ Հովանեսի, առաջի Հովանես, երրորդ գլուխ, կարդալու եմ երրորդ համարը։ Եվ ամեն ոք, ով այս հույսը ունի իր մեջ, մաքրում է ինքը իրեն, ինչպես որ նա է մաքուր։ Ինչ է տալիս Հիսուս Քրիստոսի հարությունը ինձ և ձեզ, սիրելիներ։ Հիսուսը, երբ որ մենք դավանում ենք, որ մեռելներից հարություն է առել, ուրեմն մեր կյանքը պետք է հարության կյանքի նմանվի։ Ամեն մեկս, ես ուզում եմ, որ մենք մեր կյանքերից ներս նայենք այսօր։ Մենք օր ա եղել, դավանել ենք Աստծուն, դարձել ենք Աստծո զավակներ, եւ ուխտի մեջ ենք մտել այդ Աստծո հետ, եւ որոշել ենք իր ասած հավիտենական ճանապարով գնալ։ Եվ այս ճանապարի վրա, այո, եղել են վայրեջքներ, եղել են վերերքներ, եղել են ցավեր, եղել են ուրախություններ, բայց շատերս կանք այսօր մնացել ենք եւ հետ չենք կանգնում։ Բայց սա բավարար չի, սիրելի քույր երեխաներ։ Հիսուսը մեռելներից հարություն առավ, սա փաստ է, որ իր ասած ամեն մի խոսքը հոգի եւ կյանք են։ Եվ մենք այդ խոսքը, այդ պատվիրանը մեր կյանքի մեջ սիրով պետք է գործադրենք։ Մեր ընտանիքներից սկսած, Աստված որտեղ մեզ դրել է, այս անգույն կյանքի մեջ, դժվարությունների մեջ, նեղությունների մեջ, Աստված ուզում է, որ մենք այդ հարության լույսերը լինենք։ Աստված ուզում է, որ այն մարդիկ, որ հուսալքված են, մենք կանգնենք իրանց կողքը եւ հույս տանք, ասենք, հիշի, մեռելների հարություն կա, եւ մեր համար էլ էսի սքանչելի լուրը։ Երբ որ մենք նեղության մեջ ենք, դժվարության մեջ ենք, մի բան արեք, երկինք նայեք, մի բան հիշեք, որ Հիսուսը մեռելներից հարություն առը, եւ ամեն նեղություն, դժվարություն մեր կյանքից կփարատվի։ Ոչ թե այդ նեղությունը կանհետանա, այո, այդ էլ կանհետանա, բայց այդ նեղության մեջ Աստված մեզ ճար է տալիս, մեզ ճանապարհ է բացում, Աստված մեզ միջոց է տալի այդ ծանրությունը, այդ հոգսը, բեռը կրելու։ Աստված մեր վերջի թշնամուն հաղթեց, դա մահն էր։ Այսօր մենք պետք է համարձակ ու քաջ քրիստոնյաներ լինենք, չվախենանք մահվանից։ Չվախենալու համար այդ տիրոջը շատ մոտ է պետք լինել։ Այո, այդ տիրոջը կպնել է պետք, տիրոջը կրել է պետք։ Դրա համար մենք, երբ որ գալիս ենք Աստծո ներկայության մեջ, հավաքվում ենք, այստեղ Աստծո հատուկ մի ներկայություն է կա։ Դրա համար Տեր իր մարմինն ու արյունն է տալիս, որ մեր մեջ բնակվի, որ մենք զորանանք իրանով, քաջ լինենք,
հաղթական քրիստոնյա կյանք ապրենք։ Սա է հարությունը, սիրելիներ։ Եթե մենք պարտված քրիստոնյաներ ենք, մեղքը մերն է։ Տերը ամեն բան արել է, ասեց ամեն զորություն, իշխանություն ինձ ա տրված, թե երկնքում, թե երկրի վրա։ Կօգտվեմ ես այդ զորությունից, կօրտնվեմ, չեմ օգտվի այդ զորությունից, կմնամ իմ մեղքերի մեջ, ընտրությունը մեր ձեռքն է։ Ինչ օգուտ Հիսուսը մեռելներից հարություն առել, եթե ես այդ հարությանը չհավատամ, եթե ես այդ հարության կյանքը չապրեմ ես երկրի վրայից, սիրելիներ։ Մենք չսպասենք, որ գալու է մի օր հարություն, այո, այդ օրը գալու է, բայց ամեն օրն է պետք, որ մենք հարության կյանք ապրենք։ Տեր ուրեմն թող մեզ զորացնի, մեր հավատքը զորացնի, և ոնց որ անցած պատգամի ժամանակ խոսվեց, սիրելիներ, մենք այս երկրի վրա ինչ հավատ էլ ունենանք, ինչ էլ ապրենք, տարիներով եկեղեցի գնանք, քրիստոնյա մեզ համարենք, մեծ-մեծ գործեր անենք, եթե չենք հավատում, որ մահից հետո կյանք կա, եթե չենք հավատում, որ մեռելների հարություն ա լինելու, մարմնով հարություն ա լինելու, մեր հավատքը, մեր ապրածը, մեր մտածածը փուճ ու ունայն ա, սիրելիներ։ Սա ես չեմ ասում, այլ Հիսուս Քրիստոսի առաքյալներն են ասում, որ ուրեմն Քրիստոս հայրավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, Քրիստոս հայրավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, Քրիստոս հայրավ իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։